Ali. Ես ենք պլանավորում առաջին։ Դեկտեմբեր 25-ը մինչև կարա։ Իրավիճակը, այո։ Ես բաների այն որտեղ որ գտնվում է, այն ջրորդանների հետ կապված է խնդիրը։ Բոլորին հասել է։ Այս հարավային քննեք փոքր։ Որտեղ են որ գտնվում է, արևի։ Մնացել է լեն արևը բանը։ Հետաքրքիր է, դինի իշքան կդնում այս արևի։ Հարցում եմ գործարանային է, երկար դիմանական շուտ ենք իր չենք։ Բայց հետո իր վրայից կնին ներքը։ Եթե նույնը որ հատուկ իր հատկանիշներն ու հաստան ներկացեք։ Սրանք շատ լավն են, նախագծելի նույն ձևի միջավայրով բանը ամեն ինչ։ Ես պահին կա մանկապարտեզ գործող գյուղում։ Գյուղում չէ, դե երեխաներին դե բեդավանի մանկապարտեզ։ Քան կիլոմետրա։ 7 կիլոմետր։ Հետ ճանապարհներ անմիջապես հասնելու։ Դե մանկապարտեզը ինձ բանա որ պիտի ցանկացած բնակավայրում պետք է անի, եթե էլի զարգացան տանալայի չանասա, չի կարող զարգանա բնակավայրը, եթե մանկապարտեզ չունեսի։ Այսինք ինքը բանի կյանքի տրամաբանության անբաժանելի մասն է։ Այսինք այդ երեխը 76-ին շատ լավ մայրիկներն է, մնացին տանը պահեցին, բայց այդ երեխան տանը հո չի մնալու անունքը, դուրս է չէ գալու, թե դուրս է գալու, որտեղ դուրս գալու, դուրս է գալու փողոց։ Հետո այդ բանի ծրագիրը, այդ փողոցների սալարկման ծրագիրը, շատ կարևոր եմ հետևյալ տրամաբանությամբ նաև, որ ի սկզբանե որ պլանավորել ենք, հենց դրա համար էլ պլանավորել ենք, որ մեր գյուղերը ի վերջո ցեխից դուրս բերեն։ Գյուղերը պետք է այս գույնը ստանան մանկապարտեզի։ Ուսա կրթ առաջի էլի եմ ասում, մենք այդ տրամաբանությունն էլ է կարևոր, որ մայրիկները աշխատելու հնարավորություն ստանան։ Բայց այնուամենայնիվ երեխեքի համար է, կրթությունը ստեղից է սկսում։ Շինարարի տեսակետից ո՞նց այս մոդելային նախագիծը։ Սեսն է կարող սա ավելի ուսանող։ Որտենք կոնստրուկցիա է, կարա ծրլի, բայց չի կարա ծրլի։ Որակես գործում մեզ անարավելի հիշտ։ Որակես։ Որոտև ըստ էության, ոչ ցեմենտի հարց կա, որ ավել պակաս լինի, ուրիշ ամեն ինչ ապենայք։ Հա։ Այսինքն տեխնիկական հսկողություն մեզ համար ավելի հեշտ է, հետևել որ ամեն ինչ ձևավորվի, ամեն ինչ հարգանքով։ Երեխեք, դուք արդեն մեծամասնությունը դպրոցական է, ճիշտ է, ո՞նց ասում ես։ Մանկապարտեզի ծով կա, քույրիկ, եղբայր, փոքր, որ մանկապարտեզ տարիք է, ունեք։ Բայց մանկապարտեզ պետք է գնա, քանի տարեկան է։ Հա, իր համար ենք կարություն։ Գումարից հայրիկ ու մայրիկի դիտեք, որ մանկապարտեզ պետք է գա։ Շատ լավ։ Իսկ հին շենքը որտեղ է դրված։ Շենքը դրված է օկտագոնում։ Այո, այո։ Այն չի խնդրում այս շենքը։ Ահա, Համայնքին տանք շենքը, թող իրանք տնօրինում։ Գրեթե նախատեսած է։
Ես ձեր առաջին գործն է Հայաստանի թելին։ Առաջին գործն է։ Երբ եք տեղափոխվել։ Նկատում եմ, երբ եք մասնակցել։ Մասնակցել ենք, շահել ենք, երբ որը չեմ կարած սկսել ենք մի 50 հատ։ Դեմի էլ եք մասնակցելու մրցույթների թե։ Սադում են շահել։ Հա, այրում են։ Հա, արդեն անգին գործում։ Դե ժամկետին ամենակարևորը որակը, որակն ու ժամկետը, եթե շուտ է լինի որակով, այդ ընդհանրապես շնորհակալ